2018 Yerevan հրճակվել է համաշխարհային երկու մայրաքաղաք, այսինքն ամբողջ տարի Yerevan-ը լինելու է երկու մայրաքաղաք։ Այդ պատճառով 2001 թվականին առաջին անգամ ավանդացել է Մադրիդը, եւ տեսեք ուղիղ 11 տարի հետո Yerevan-ը դարձել երկու մայրաքաղաք։ Բաղը չեմ հուսով, ապրիլի 23-ին Buenos Aires-ից ջահի բերելու պատերազմ հանձնել, ու կարծում եմ նանի, որ Երևանը ծրկի մայրաքաղաքն է։ Եվ դրա միջոցառումներ են նախատեսվել, եւ այդ խոշոր փառատոնի մեկնարկը տրվել է հենց մեր կենտրոնում, որտեղ դուք գտնվում եք Cafesjian Center-ի կենտրոնում։ Դուք այսօր այստեղ եք, որպեսզի միասին մի փոքր ստեղծագործել, որը կապված է դրքի շուրջ, այսինքն դրքի ամենա հատկացուցիչ մասի մասին է, ով կարծիքի ամենակարևոր մասը, տարը, ապրեք, որ տարը, որ դուք կվերցնեք, այդ տարը դուք ինքներդ ստեղծագործեք։ Դա պարտադիր չէ, որ դուք նմանակեք, գտնեք, այլ պետք է ուղղակի մեր արտադրենք արդեն ձեր ստեղծագործական մոտեցման համաձայն։ Ունեք ֆայլեր արդեն վերջնական աշխատանքի համար, նման օղակներ։ Ձեր նախնական գծանցումը կարող եք անել այստեղ եւ արդեն վերջնական աշխատանքը վերարտադրել այս սրանց վրա, որը մենք ձեր օգնությամբ հետո այցելուների կենտրոնում ծառի վրայից կկապենք։ Հա փոքրիկ տարածարկ պատրաստենք միասին։ Thank you.
տեսավ ես ընկերակայ այդ բալևաններ ուժը բրձավ նստավ։ Դավիթ ինչ երեց մերը վեր չելա, խոսավ որ մերը վեր չի երնի, ես ձեր թակավորի դասն եմ բերե, հարուստություն եմ բերե, թակավորություն եմ առե, որ հրգել եմ պետք է դեմել։ Վերցրել եմ մորս կետամ կերացությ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 ու Армения получила некий эксклюзив где-то. Я делал с музеем одной улицы в Киеве выставку посмертных масок в Киеве, не в России. Половина Лениных, Сталиных, сотни посмертных масок, в том числе там и армянских деятелей культуры он сделал. В общем и целом задача-то моя была проста. Наконец поднять интерес к этому наследию и чтобы вот оно как-то развивалось. Культурой, ну, по большому и по взрослому прикоснулся вот только с изданием этой книги. Книгу мне помогли издать друзья, это издательство «Кремль мультимедиа», которые вот издали книжку про Сталина. Казалось бы, сотни монументов Ленина, там, сотни посмертных масок деятелей культуры Маяковского, Толстого, того же самого Ленина. То, что эта книга издана, это приятно, просто повезло. Все это сделали, собрали, подготовили, увы, вот все хорошо как получилось. Все отлично, книга прекрасная, глянцевая бумага, 1000 экземпляров, все хорошо.
Добро пожаловать. Я благодарю, что сегодня столько молодых лиц пришли. Это означает, что поколение армянское, новое, молодежь хочет знать свою историю, гордиться пройденной дорогой. Для меня очень важно, что именно в Армении проявляется интерес к этим фильмам, потому что часто мне говорят: о, мы это знаем. Мы знаем, мы это проходили, в смысле, мы помним. А каждый раз, когда они посмотрят эти фильмы, каждый раз говорят, можете 100 раз смотреть и каждый раз как новое, потому что мы не предполагали, что все так было больно, трагично и глубоко. Сегодня я бы хотела вам представить, поскольку и время очень мало, я вам представлю только, может быть, мы 2 фильма успеем. «Дорогие мои живые и мертвые» — это, я считаю, самый трагичный мой фильм. Но тогда я себе поставила за цель показать миру, что значит жить на этой земле, что значит быть цивильным населением, не участником военных действий, что значит лицо войны через гражданского, гражданского населения. Издалеки житель села Карачинар Шаудинского района, герой предыдущего моего фильма, провожая меня с надеждой просить: расскажи миру о Карабахской трагедии и вернись. Дорогие люди, я спешила к вам, не дано было больше нам встретиться. Всего лишь одного дня не хватило.
Thank you.
Thank you.
Իսկ այդ շրջվետու է, այստեղ եսեք ձեր տարիքի երեխաները մի քիչ ավելի մեծ, մի քիչ ավելի փոքր, երբեմն են այդ Եկեք հիմա այս մյուս կողմը անցնենք։ Այստեղ չարի եւ բարու մարդիկներն են, տեսեք, Սրամելիքը, տեսեք ինչ չար, բաժնի կերպարը, եւ Դավիթը բարի, մանկեք, այո, բայց բռնում է գուրզը Սրամելիքին, այսինքն եթե դու բարի ես, աղթող ես, քեզ չարը ինչքան էլ հզոր լինի, չի կարող, էլի միջազգային քաղաքականության ռուսական բաժնի։ Հիմա ես ձեզ ուզում եմ եկեք միասին ունկնդրենք, այսքան դիտենք այն հատվածը Սասնա բարբարով։ Լավ, սամելի կենես, Դավիթ եկես գրվիկ, հա, ասես ցա եկեն գրին, դու համերգությունի ցերը, զզող վերես եկե, բայց դու մտքե չենի, այն քուֆեր դվեյուն։ Ասես դելի զագին ծիրա, ասես ծելի, հերտով է զորո, Դավիթ ասես, ախպե մեծ ջոչ, ախպե դու իս, դոր եղի առաջի կզի, զեր դու, զեր գեզ դարմը, դարմը մասի, փոզ ու դումա պրնեց երկինք, Ածոր մարկո մարտան գոքիցոր կինաշե ածորի մեջ շեվես կերի փայտա ծերքի մեջ օդի մեջ ֆրտուց էլա շես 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 ուղի ջանին էլա ոսան դոկը քնու հան ջեր ֆրտե դատե ահ մենի գես կման բալ մարու Yeah.
Thank you.